Այսպես չի, որ մրցույթի չի կարացել, մրցույթները կարացել են, դրա համար էլ մենք հիմա ունենք դասագրքեր։
Եվ խնդրում եմ, որպես ինքնեմ պրոցեսը, որի մասին հարցրեք, տալիս դրա մասին ինֆորմացված լինեք։ Տիկին Արազյան։ Ուղղակի առաջին անգամ մրցույթների հայտարարումը նոր ձևաչափով բնականաբար առաջացրել է որպես որոշակի հարցի պատասխանի անհրաժեշտություն։ Մենք շատ ակտիվ աշխատել ենք դաշտի հետ եւ որոշակի լրացուցիչ հարցադրումներ են եղել եւ դրանով պայմանավորված նաեւ կարծում որոշակի փոփոխություններ են արվել։ Մենք մի անգամ անցանք այդ պրոցեսը, արդեն տեսանք հիմնական առաջարկությունները, հիմա արդեն երկրորդ անգամ բնականաբար այն բոլոր խնդիրները, որ առաջացրում եղել են, չեն լինի։ Տիկին Արասյան, ես ընդհանրապես ձեր չափորոշիչներ